կեն, բարև ժողովուրդ ջան։ Մի քիչ վատ հիվանդ եմ։ Ձենս չկա, գլխակով տակակնված։ Ուրեմն երեկ անցնում էի կառավարության շենքի հետևով, դեղ հանրապետականների օֆիսն ա, չէ՞։ Հա, անցնում էի, մեկ էլ մի հատ մարդ, ասում է, սպասեք էլի մի րոպե, մեկ էլ երեք հատ սև մեքենա, ну, դե ես չեմ տարբերում իրանց, բայց զգացվեց, որ ռասկոշն է, սև մեքենաներ անցան, մտան հանրապետականների այդ դվորիկը։ Չնայած թե ջղայնացել էի, բայց որ էնքան ասեց կներեք, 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 այդ մարդը որ ինձ կանգնացրել էր, որ միայն կարողացա ասեմ, հայ չկա ոչինչ, բան, խնդրեմ, ոչինչ։ Ու գնացի, այդ մարդն էլ ֆռաց գնաց, որ դիմավորի այդ երեք մեքենաների դուրս եկողին։ Դե պարզն էր, որ Սերժն ա։ Հիմա ես ձեզ ասեմ, էլի, Ռոբերտը որ գնում էր Քոչարյանը, ձևեր թափեցին, մի թոմ Ամերիկային են նմանվում, Ամերիկայում նախկին նախագահներին ասում են պարոն նախագահ, միստր պրեզիդենտ։ Լսեք, դրանք ոչ մեր նախագահներն են, անցած բան են։ Էքս պրեզիդենտեր չեն ասում, էքս նախագահեր չեն ասում, նախագահ են ասում։ Ինչ լգոտ եք, ասես թե մնացել ա, ինչ ունեն էլ ախրանաները, պետությունը, էլ էս էլ են, ինչ ասես թե, էլ չգիտեմ, էլ այդ իր ախրանան, այդ մեքենաները, այդ պետության վզին նստելը, նույն ամեն ինչը մնացել ա։ Ժողովրդի վրա ասում են թոշակ բարձրացրեք, ես թոշակառու չեմ։ Ասում են թոշակ բարձրացրեք, գումար չունենք։ Հա, տուն տվեցիք, հասկացանք։ Կարգին թոշակ տվեցիք, 100 անգամ շատ կաստեմ ուրիշ մարդկանց, հասկացանք։ Էս ինչ լգոտ եք են, էս ինչ ա, ինչի համար, ինչ են արել, լավ են երկիրը հանձնել, հա։ Ինչի համար պետք է սաղս վկալվեց անենք, որ իրանք էլի ապրեն, հիմա էլ չեն աշխատում, չէ՞։ Այդ Սերժը վերջի ելույթները ազգային ժողովում ինչ էր ասում։ Ասում էր անապահով խավը երկրի վրա, մեր երկրի վրա բեռ ա։ Էլ ոչ մի սոցիալական փաթեթներ, ոչ մի օգնություն իրանց։ Ժողովուրդը իրա վրա բեռ էին։ Ժողովուրդն էլ ասեցին, տո դու ես բեռը մեր վրա, տվին ռադարին, լավ էր արին, տեղն էր։ Հիմա գնացել պրծել ա, էլի բեռ ա մեր վրա։ Նույն ձև ճանապարհ են փակում, նույն ձև իրան ռասկոշն է երեք հատ մեքենա շատ էր, հիմա երեք հատ մեքենա տանում բերում ա։ Այդ ամեն ինչի համար փող ունենք։ Եկա մեծ գումար իրանց թոշակն ա, էլի մեր ժողովրդի վզին ա։ Եկա տունը տալիս եք։ Ինչ եք ուզում, տանկով մեկ ժողովրդի վզին են դրանք։ Ինչ նախագահ։ Էլի կանալներ ունեն իրանք իրանց TV-ներում, էլի, չգիտեմ, դրանք գնացել են, թե մնացել են, իրանց էլի նախագահ են զգում։ Դուք էլ ասում եք պարոն նախագահ, իրանք էլ նախագահ են զգում, իրանց մի հատ գցեք բռնեք, հա, էս ինչ ա կատարվում։ Մենք ոչ մի հատ նախագահ չունենք, է մեր գործող նախագահն ընդհանրապես չի աշխատում։ Չորս հատ նախագահ ենք պահում, բայց անտեր ա երկիրը։ Ալիևն ա տերություն անում, գնում գալի պայմանագրեր ստորագրում, թելադրում։ Չորս նախագահ ենք պահում, բայց մի նախագահ գոնե չունենք։ Ժողովուրդս գժի տեղ է, դե դուք ընդունեք, որ դուք գիժ եք, հա։ Նրանք ինչ նախագահ որ գնացեն Ամերիկայում։ Ամերիկայում շատ բան կա, դուք Ամերիկա չեք։ Հետո պրոստը նախագահ ասի, չի նշանակում այդ ամեն լգոտեքից էլ օգտվել։ Վայ։ 10 տարի մեկը վզնես նստած էր, շարունակում է նստել նույն ձև։ Բայց հիմա արդեն առանց գործ անելու։ Ինա տո спасибо, որ գործ չեն անում, իրանց գործ անել միայն վնասում էր մեզ։